Սրբազան պայքարի Տելեգրամյան էջը եւ ԱԺ պատգամավոր Իշխան Սաղաթելյանը հայտնել են, որ իրավապահ մարմինները իրենց կողմնակիցներին ձերբակալում են։ Սաղաթելյանը Factor TV-ին հայտնել է, որ իրենց կողմնակիցների մի մասը բերման է ենթարկվում, մյուս մասի հետ կապվում են քննիչներն ու հրավիրում քննչական։ Ոստիկանությունից հայտնում են, որ տվյալներ են ստացել հասարակական կարգի խաթարման ուղղված գործողությունների նախապատրաստման վերաբերյալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ստամբուլում հանդիպել է Թուրքիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Փաշինյանը հանդիպումից տեսանյութ է հրապարակել։ Թուրքական լրատվամիջոցների հաղորդմամբ աշխատանքային այցի շրջանակներում Էրդողանը Փաշինյանին ընդունելու է Ստամբուլի նախագահական նստավայրի Դոլմաբահչեի պալատի գրասենյակում Երևանի ժամանակով ժամը 19:00-ին։ Բանակցությունների ընթացքում նախատեսվում է քննարկել երկու երկրների միջև կարգավորման գործընթացը։ Ըստ թուրքական ԶԼՄ-ի տնտեսական եւ առևտրային հարաբերությունները ամրապնդելու նպատակով բանակցությունների օրակարգում կլինեն նաեւ տարածաշրջանային երկրների միջև տրանսպորտային նախագծերը։ Մեկ այլ հարց է Ալիջան Մարգարասահմանային դարպասի բացումը երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Անհետ կորած զինծառայողների հարազատները Բաղրամյան պողոտան 3 օր փակ պահելուց հետո բացել են։ Նրանք լրագրողների հետ զրույցում ասել են, որ ԱԱԾ աշխատակից Դավիթ Սանանյանի հետ քննարկման արդյունքում որոշվել է դադարեցնել ակցիան։ Նրանք բողոքի ակցիա էին իրականացնում ԱԱԾ նախկին տնօրեն Աբազյանի պաշտոնակությունից հետո, նախ պահանջով, որ Աբազյանը վերադառնա պետի պաշտոնին, ապա պետի ժամանակավոր պաշտոնակատար Անդրանիկ Սիմոնյանի հետ հանդիպման պահանջով։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի հանձնարարականով Հայաստան-Իրան սահմանային անցակետի մոտից փոքր եւ միջին չափի ավտոբուսները ստանդարտ գնով մարդկանց տեղափոխում են Երևան։ Որոշումը կայացվել է այն բանից հետո, երբ տաքսի ծառայությունները Իրանից Հայաստան ժամանածներին անարդարացի բարձր վճարներ էին պահանջել։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը հայտնել է, որ տաքսիստներին խիստ զգուշացում է տրվել, իսկ հայ-իրանական սահմանից Երևան մեկ նստատեղի համար անձը կարող է վճարել 12000 դրամ։ Նշենք, որ մինչ այդ հագարակից Երևան ճանապարհի համար տաքսիստները 200-ից $300 էին պահանջում Իրանից Հայաստան եկող քաղաքացիներից։ Հայկական Կարմիր խաչի ընկերության մասնագետները հայ-իրանական սահմանին մոնիթորինգային աշխատանք են իրականացնում։ Այս մասին Factor AM-ին հայտնել են ընկերությունից։ Երեկ Հայաստանի Կարմիր խաչ ընկերությունը առաջին օգնության կետ էր բացել սահմանային անցակետում, սակայն այսօր այն հանվել է, քանի որ առաջին հոգեբանական օգնության կարիք չի առաջացել։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև գերիների փոխանակման հերթական փուլն է տեղի ունեցել։ Ուկրաինայի պաշտոնական աղբյուրների համաձայն կողմերը վերադարձրել են մասնավորապես ծանր վիրավոր եւ ծանր հիվանդ զինծառայողների։ Պաշտոնական Մոսկվան եւս հաստատել է մի խումբ ռուս ռազմագերիների վերադարձի լուրը։ Կողմերը չեն հստակեցնում գերությունից վերադարձած զինվորականների թիվը։ Գերիների փոխանակման շուրջ պատերազմող կողմերը համաձայնություն են ձեռք բերել այս ամսվա սկզբին Ստամբուլում։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը զինվորականներին հրահանգել է ակտիվացնել Իրանի մայրաքաղաք Թեհրանում գտնվող կառավարական կառույցների վրա հարձակումները։ Նա հայտարարել է, թե պետք է հարվածել ռեժիմի բոլոր խորհրդանիշներին եւ իշխանության հենարանին, ինչպիսին է Հեղափոխության պահապանների կորպուսը։